Հայաստան Հանրապետական ինստիտուտը, որը հարցումներ նետեց հայկական դաշտ, ներկայացնելով տարատեսակ տոկոսներ եւ այլն, ըստ իրենց ներկայացրած տոկոսների առաջիկա կիրակի օրը, եթե խորհրդարանական ընտրություններ տեղի ունենային, մարդ չէր անցնում խորհրդարան բացի ԿՊ-ից։ Սրանք քեզ համար արժանահավատ են Կարեն։ Որևէ ուժ չէր անցնում։ Մենակ անցնում էր Նիկոլ Փաշինյանը ԿՊ-ով եւ ուժեղ Հայաստանը Սամվել Կարապետյանի գլխավորությամբ։ 24% Երևանում ձայն էր տալիս Նիկոլին։ Էս այն դեպքում Երևանում չէ, Հայաստանում։ Հայաստանում։ Հա, Երևանում էլ շատ բարձր է ցուցանիշը։ Էս այն դեպքում, որ Երևանում խայտառակ պարտվել էր ԿՊ-ից Ավինյան Տիգրանը։ Մենք հիմա լսենք թե Կարենը ինչպես է, այսինքն վիճակն ավելի լավ է։ Հիմա շատ ուժեղ է։ Ընդհանրապես փոստ չկա, բան չկա, ընդհանրապես ժողովուրդը չեն հիշում ոչ մեկին։ Ավտոքշողներին հələ հարցրեք, տեսեք ինչ լավ է վիճակը։ Կարեն ջան, էս ինչ են նետել դաշտ, ինչ են մանիպուլացնում, ինչ են ուզում ասել։ Ընդհանրապես սոցհարցումները իմ համար Հայաստանում միշտ բոլոր ժամանակներում զվարճալի են եղել։ Եվ նման դեպքերում ես միշտ հիշում եմ այն անեկդոտը, որ ասում է դու էլ ասա։ Հիմա լրիվ վիճակն է, դուք էլ ասեք։ Որտեւ մենք հիմա սպասում ենք տարբեր կազմակերպություններ, հեսա հերթով կսկսեն։ Հեսա բոլորն էլ կասեն։ Ամեն մի ուժ իր բոլորն էլ կասեն, թե նախընտրական ագիտացիա իրենց բնույթով եւ նպատակով։ Տեսեք, եթե մենք վերադառնանք ավելի լուրջ խոսակցության, իհարկե սոցիոլոգիան դա լուրջ գիտություն է, ինչպես նաև լուրջ զենք է եւ գործիք է նախընտրական շրջանում, շատ տարբեր երկրներում, իշխանությունների ձեռքին։ Այո։ Բայց Հայաստանում ես երբեք չեմ հավատացել, չեմ հավատում եւ դեռ երկար չեմ հավատա սոցհարցումներին։ Հարցում անողին թե կարծիք հայտնողին։ Դսեք, ես շարունակում եմ հիմա։ Ասեմ ինչու չեմ հավատում։ Ես հավատում եմ ֆոկուս խմբերին։ Երբ որ մարդիկ երկար նստում են ավելի մտերմիկ, հա, զրույց է լինում, մարդիկ բացվում են։ Սոցհարցումները այն էլ հեռախոսային, իսկ սա հեռախոսային է։ Հայաստանում մի հատ պատկերացրեք, հա, հիմա մեկը զանգում ա ձեզ, դուք այդ պահին օրինակ լվացվում եք կամ ասեմ, չգիտեմ, հագնվում եք, խանութում առևտուր անելուց ասել եմ ես ժամանակ չունեմ եւ անջատել եմ։ Կամ ինչ որ այդ դուք ասում եք մեկը ասում է ժամանակ չունեմ, մեկը ասում է որպեսի վազը գայել չզանգեն բան չանեն, ասում է հա կամ չէ կամ քո ասածն այս մակարդակի է անցնում։ Ես չեմ հավատում ոչ թե հարցնողներին, էական չի, կարող են շատ լուրջ կազմակերպություններ լինել, թեև IRI-ի վերաբերյալ բավականին հետաքրքիր, ես ձեզ խորհուրդ կտամ եւ մեր լրագրողներին, փնտրեն, բաց բանով աղբյուրներով գրված է Google-ում։ IRI-ը հենց այդ ամերիկյան հանրապետական հետազոտությունների ինստիտուտն է։ Բացած ասեմ, որի մասին շատ հետաքրքիր նյութեր ապա շատ հետաքրքիր, այդ թվում նաև բավականին լուրջ կոռուպցիոն բաների մեջ, սկանդալների մեջ եւ այլն, բայց հիմա դրա մասին չի խոսքը, այդ թող լրագրողները զբաղվեն դրանով, հետաքննեն։ Ես հիմա խոսում եմ ընդհանուր առմամբ, ինձ համար էական չի ով անում, կարող է անել շատ լուրջ կազմակերպություն, կարող է անել ոչ այնքան լուրջ, կարող է անել միջազգային, կարող է անել տեղական, կարող է լինի պատվեր, կարող է լինի պարզապես իրոք շատ, բայց ստեղ խնդիրը նա չէ թե ով է հարցնում եւ ով է պատվիրատուն, խնդիրը նա է թե որ մեր ժողովուրդը չի ասում, ընդ որում ընդհանրապես որևէ հարցման չի ասում ճիշտը։ Այո։ Առավել եւս քաղաքականին, առավել եւս հեռախոսով։ Այո։ Ես համաձայն եմ։ Այդ կանխազգացումը, որ իրանց կամ այդ բանը կոմպլեքսները իրանց լսում են, իրանց հետևում են, բավորես չասենք, բավոր գործից հանեն, այս ինչ կա սրա։ Մանավանդ հիմա Կարեն դա միշտ է եղել Սյուզի ջան, հա, պարզա որ հիմա ես հիմիկվանը ոչ մի բանի հետ չեմ։ Հիմա դասախոսը խոսում է սենյակում գործից հանում են, ինչին ասա խոսքը։ Իրական Հայաստանի քարտեզը չեմ համեմատում, բայց ամեն դեպքում այդ գալիս է նաև մարդկանցից, հա, մենտալիտետից, մերոնք այդպես չի որ, հա, ես ասում եմ, այդ օրինակը բերել եմ, շատ հիմա էլ կբերեմ։ Պատկերացրեք, որ քաղաքականությունից չի հարցը։ Մենք բոլորս հեռուստադիտողներ ենք նաև, ճիշտ է։ Հիմա եթե ձեզ հարցնեն, որ ալիքն եք նայում կամ որ հաղորդումը, դուք հաստատ ինչ որ մի բան ասելու եք, անցնեք, այն չի էլի որ ասելու եք։
Զալա չունեն էլի։ Այդ նույն Դե Նիկոլին լավ։ այդ ռեյտինգները, Չէ, եթե դպրոցի դասատուի ասма Նիկոլին։ Ասма Նիկոլի ալիքը։ Նարսյակի իր տեղը պահում է, չէ՞, Նարսյակի։ Ես տենց լրիվ միանշանակ չի ասի։ Իսկ ընդհանուր առմամբ Կարեն ջան, անցել է 3 տարի քաղաքապետի ընտրություններից եւ ընդհանուր առմամբ Նիկոլը 3-րդ անգամ պիտի ընտրվի։ Քո կարծիքով, քո շփումների ընդհանուր առմամբ երկրում տեղ ունեցող սոցիալական բունտերի ֆոնին արդեն տաքսիստներն են օթերով հանում իշխանությանը։ Բա բժիշկները։ Ու տես ինչ բա։ Դե կներես բժիշկների մասով ես լիքը վերապահումներ ունեմ, թողուր բանել են բոլոր քահանաներին։ Բժիշկները իրականում դուրս չեն եկել փողոց։ Բժիշկները իրականում իրենց անուններով դեռ չեն խոսել։ Բժիշկները երկու փորձագետի տալիս են իրանց պերիպիսկեքով ասում են գնացեք մեր փոխարեն կռվեք։ Դու տեսել ես որևէ հիվանդանոց, հենց հիվանդանոց ինքն իր անունից մի հատ հայտարարություն անի։ Թող մի բաժանմունք անի։ Տես Սուս ջան, ես միշտ դեմ եմ այն բանին, որ բոլորը պետք է նույն ձև պայքարեն։ Ես զրուցել եմ բժիշկների հետ, չկա մի բժիշկ, ես ունեմ շատ լավ ընկերներ, շատ ունեմ ծանոթներ, ունեմ պարզապես բժիշկներ, որոնց լավ ճանաչում եմ, չկա մի բժիշկ, որը չասի, որ այս ամեն ինչը ոտներին են գցելու։ Տենց բժիշկ գոյություն չունի։ Որովհետև ասում են, սա հնարավոր չի, սա չի աշխատելու։ Խոսքը առողջապահական, ապահովագրական, որը զուտ կրում է նախընտրական, հա, յագտկայր էլի, այսպես պոպուլիզմի բնույթ է կրում, եւ ես Բա մեր փողերը կար են, բայց փող ենք տալիս, չէ։ Էլի տալիս։ Այսինքն ինքը տենց ֆիկտիվ մի հատ քերում է մեզ։ Մերոնք հարկել ենք տալի, ուրա գնում այդ հարկերը։ Ուրախ ավտոբուս։ Դե ուրախ ավտոբուսը։ Ինչպես գնում է, դե հիմա էական չի։ Պարաշկ են կառնում հարկերով։ Մենակ այդ մի փողը չի, որ ուզում եմ ասեմ տալիս, ես հիմա մի 10,000 էլ Կոնեք տալիս Մի 10,000 Լեսյանյան։ մի շուջուխ ես կոմ, մի շուջուխ են կոմ հիմա։ Մի շարեն կոմ։ Լավն էր։ Դու էլ ինչի հետևից ես ընկել։ Բայց մենք մեծահոգ ենք, մենք աղա ենք, մենք ջոմարդ, հասկանում ես։ Հետո բժիշկներն ինչ են ասում են մենք գիտեինք, որ այս համակարգը չի աշխատելու։ Իրենք ասում են, որ դա չի աշխատելու, որովհետև չկա այդ գումարը, որովհետև ինչպես եւ ամեն ինչ էս իշխանությունը որևէ հաշվարկ, որևէ բան տակը դրված չէ ծրագրի եւ ինչ որ պահից ոնց որ եւ հա այն պետպատվերը որ հունիսից օգոստոսից ավարտվում էր Չէ, մայիսից սիրելիս։ Միշտ ես եմ գրել այդ մասը։ Մայիսից ամբողջ տարվա պետպատվերը վերջանում էր։ Հիմա նույնն է լինելու, ավելի շատ, հիմա ավելի շուտ է վերջանալու, որովհետեւ ոչ ոք չի պատկերացրել թե ինչպիսի հոսք է լինելու հունվարի 1-ից հետո։ Մանավանդ անառողջ հասարակության վրա։ Ֆիզիկական անառողջության մասին։ Տեսեք ինչ է կատարվում, բժիշկները սկսել են աշխատել տասնապատիկ ավել, նու լավ, որպեսի ավելի ռեալ լինեմ, երապատիկ, քառապատիկ ավել, բայց ստանալ ավելի քիչ, դա հնարավոր չի չբերի բունտի։ Այո։ Դա հնարավոր չի։ Դե թող բերի։ Հնարավոր բունտի նշաններ չենք տեսնում։ Դե գիտես, Սուս ջան, այնպես չի որ բունտը պետք է դու մի անպայման դու կամ ես կամ Իսկ ուրիշ ոնց է արտահայտվելու։ Okay, բունտը չենք տեսնելու, ոնց է արտահայտվելու։ Ինքը արդեն խուլ է դժգոհությունը massայական կա։ Այդ մենք էլ ենք նկատում, մեզ էլ են նկատում, դա ինչ որ մի պայի ինքը ինչով է արտահայտվելու, որ ինչով է արտահայտվելու չի անելու։ Կանգնի դրա առաջ, նու փաստի առաջ փող չի լինելու, եթե փող չեն տալի այդ մարդին, մի ամիս աշխատեց առանց փողի, 2 ամիս աշխատեց, երրորդ ամիսը ասելու է, այս ձեր գտալ ես ձեր բորշը եկեք արեք այդ օպերացիաները։ Այստեղ մի հատ դիտարկում անեմ, կան բժիշկներ արդեն իսկ, որ օրինակ ծառայությունները մատուցում են եւ իրենց մոտ այցը օրինակի համար ասենք 20000 դրամ է, հա, այցը 20000 դրամ է։ Այս ապահովագրությունը այդ 20000 դրամի 6000 դրամն է մենակ տալիս։ Մարդը գնում է խորհրդատվություն ստանալու բժշկի մոտ, որ հասկանա ինչ խնդիր ունի։ Քաղաքացին 14-ը չի տա, ասի։ Քաղաքացին 14-ը, ասում է 14-ը պետք է քաղաքացին տա, 6-ն է ինքը ապահով եւ կան արդեն բժիշկներ, կաբինետներ ունեցող բժիշկներ, որոնք ասում են մենք ապահովագրությունով այլևս չենք սպասում, մենք չենք սպասարկելու ապահովագրությունը հրաժարվել, Կարեն, ես չգիտեմ։ Ես չգիտեմ, ես տենց շատ չեմ խորացել, դրանով չեմ բանարել, բայց ես
եւ բժիշկներ կան չեն սպասարկում։ Իմիջիալոց առիթա զբաղվի այդ գործով, ես դա ինձ ես լսել եմ բժիշկների բողոքները։ Ինքս չեմ Անուշը Պողոսյան ինձ մոտ հյուր էր եկել երեք չառաջորը ասաց որ իրավունք ունեն չզբաղվել։ Այո, ասաց որ կան բժիշկներ, Անուշը Պողոսյան առողջապահության փորձագետ է ինքն էլ հենց ասաց որ կան բժիշկներ, որոնք ուղակի հրաժարվում են իրենց հրաժարվում է, բայց ինքը հրաժարվել է, բայց ասма իմ մոտ ոնց հիվանդանոցային գնացուցակը 20000 մոտ դա օրենսդրական դաշտում պարտավորությունների մեջ չի դնում, չի ասում, ուրեմն դու ազատված ես կամ դու զրկված ես կամ ոնց կարա զրկի չգիտեմ, մասնավոր ասեմ ինչ են անել չէ, հիմա մի հատ ուրիշ նոր բան են որոշել եկող տարվանից բոլոր բժիշկներին պետքա լիցենզավորեն, պիտի գնան այս բժիշկները 2 թե 3 քննություն հանձնեն։ Հա, մի հատ տենց խայտարակ բան կա, ու այս բժիշկների հարցերը նաև այդ Դամոկլյան սրի պես այդ քննությունները կախելու են իրանց վզին, հետո այս մարդիկ ասենք հիմա ասենք նույն ինչ որ տեստեր եւ այլն ասում հələ գրավոր պահը նորմալ է, եթե գրավոր է, մարդիկ գիտեն, փաստը արձանագրվում է, գրում են, ասում բանավոր քննությունների ժամանակ, ասենք Անահիտ Ավանեսյանը կարա կտրի, ասենք պրոֆեսոր լուրջ բժիշկների։ Իրավաբան օրինակ որ նրանք ասենք ընդվզել են իրենց ապահովագրությանը, հա։ Ուղարկվել կիսատ փնթի լինելու պատճառով։ Կարա Անահիտ Ավանեսյանը կամ Նանուշյանը ասի, որ այս բժիշկը չի համապատասխանում ներկայիս մեր ռեֆորմներին։ Ես ճիշտ կամ Նիկոլ Փաշինյանը։ Ես ճիշտ հասկացա, հաջորդ հարվածն է հիմա գալիս առողջապահական համակարգի վրա։ Այն որ բարձրաստիճան զինվորականները չէ, բայց բոլոր շարքայինները պարտավոր էին քննություն տալ, որ մնալ ասենք զինվոր, մի հատ տենց խեղճ զինվորների չէ քննության ենթարկեցին, հետո մի հատ ուսուցիչներին, որոնք հլու հնազանդ գնացին ենթարկվեցին, հիմա փաստորեն բժիշկներին է։ Տես լիցենզավորված համակարգ ես ոնց հասկացա փորձագետի տվյալների կա, արդեն համակարգում ներդրված որոշակի, բայց հիմա ոնց որ թե շատ ավելի խստացնում են այդ ամեն ինչը եւ 27 թվականից արդեն սենց հատ-հատ գնալու են, էլի մեկ-մեկ։ Ճուղ առ ճուղ գնալու են։ Ես չեմ կարծում, որ տենց կկարողանան անել, նախ որովհետև դա ավելի, այսպես ասած, յուրահատուկ ոլորտ է, այնտեղ այնուամենայնիվ այնպես չի էլի, որ հա, ձեր ասած իրավաբանը որոշելու է, թե ով է լավ բժիշկ։ Ինչի նախարարը ինքը չի։ Էական չի, ես ճիշտն ասած հիմա եթե մի կողմ այս իշխանությունից գնանք, ես կողմ եմ լիցենզավորմանը բոլոր ոլորտներում, որովհետև այն ինչ որ դաշտում կատարվում է, հա, այն որ սաղս գիտենք ինչ ա եղել, ինչ ոնց են օրինակ, հա, այս կամ են դիպլոմը ստացել ու հետո գնացել։ Այս ինչի հարց են, ինչի աղջիկ են, ինչի քենին են, ինչի։ Այդ եղել է, ես դրա համար լիցենզավորմանը այդ բանին այստեղ խնդիրը նա է իսկ դատավորներն ովքեր են բայց ինչ է այդ մարդիկ այդ նույն լիցենզիայի համար էլի կոռուպցիա չեն անում այսինքն սրանք փողի մեռած են սրանք ուտելիք են տեսնում սվսվում են ոնց կարող ասենք այդ նույն բանը ինստիտուտը չաշխատի ուտելիք չէ ուտելիքը մի բան է պերաշկին ուրիշ բան է պերաշկին վատ բան չի բայց պերաշկին լավ այս բժշկական ոլորտը մի հատ շրջանցենք ոնց որ թե լավ էլ մենք չենք պատկերացնում մի քիչ հետո հնդածս ես առաջարկում եմ հյուր կանչեք այդ ոլորտի մասնակիցներին ամփոփենք իր հետևանքը այսինքն եթե տես սովորաբար պետությունը երբ որ ինչ որ փոփոխությունների է գնում ժողովուրդ ջան ինքը միշտ փոքրիկ մի հատ շրջան է վերցնում պիլոտային է կիրառում, այսինքն լոկալ, կարող է մարզ վերցնի պիլոտային կիրառի, հասկանա սրա էֆեկտիվությունը եւ ուղումներով կամ գնում առաջ կամ չեղարկում է։ Այս մարդիկ մի անգամից այդ համակարգը բերեցին ու դեպ դրեցին մեր վրա։ Բայց զգում որ հիմա էլ պիլոտային ծրագրեր չկա։ Ինչ արվում է երկրի մակարդակով մի անգամից արվում։ Կարողա շատ ճիշտ ասած, իրանց նախընտրականի համար սա պետք էր, ու սա վերք է, էլի բոլորիս պետք էր։ Իսկ կարեն իր հետևանքը ամեն դեպքում ընտրություններին դեռ մի 4 ամիս կա։ Քո կարծիքով այս ոլորտի մարդկանց ի վերջո քիչ չեն բժիշկները եւ այդ համակարգի մարդիկ կարծում ես ինքը կարող որոշակի իմաստով դժգոհության ալիք բերի ու ինքը հետևանք տա տեսեք դուք միշտ ասում եք հա հատկապես դուսուզի չեմ տենում կան վիճակներ երբ որ այդ խուլ դժգոհությունը հենց տեղից է դուրս գալիս պայթունի պես չէ Կարա պայթունի պես լինի, կարա իգնոր լինի, որ քաոս ստեղծի։ Կարող է ընտրության օրը շատ մեծ սյուրպրիզ լինի, շատ մեծ, այս որ սենց IRI բան թվեր են գցում, բան են անում, մեկ էլ տենան, որ տարբեր բաներ լրիվ հակառակն ուսնեցին։
Այսինքն թե սրա ինչ հետևանք կունենա այն ոլորտների վրա, որտեղ կա խուլ դժգոհություն, այո, մարդիկ ես հասկանում եմ, գիտեք, կարող է էմոցիայի տակ ես էլ քո նման ասեմ, դե լավ, էս ինչ արեց, էս մի հատ ձեն չեն հանում, մի հատ ծպտուն չեն հանում, բայց որ մի փոքր սառը նստես, կհասկանաս, որ բա ինչ անեն մարդիկ։ Մարդիկ չեն ուզում զրկվեն իրենց աշխատանքից, աշխատում են, իրենց օրվա հացն են վաստակում, իրենց ընտանիքն են բանանում, ինչ անեն։ Հա, բայց դա չի կարա երկար տևի։ Բարձր խոսեն, Կարեն։ Իրանց ղեկավարին թույլ չտան գնա հետը նստի։ Դրա համար կանք ես ու դու։ Դե Կարեն ջան, ասենք բոլոր բժշկական կենտրոնների ղեկավարները սկսած մեր Հարգարժան Փաբլյանից գնացին հետը նստեցին այդ ամբիոնի վրա, բեմի վրա, հետը քննարկեցին օպերայի մեծ համակարգը։ Այսինքն հետը նկարվեցին, որ այդ մարդը քարոզարշավան է իրանց դեմքով, այդ պրոֆեսորները նկարվեցին, որ քարոզարշավ։ Ինքը քարոզարշավ դրանով չի կարա անի, էլի եմ ասում, եթե ինքն է տվյալ դեպքում իրանք են, այդ ինչ որ այդ ինձ համար, քեզ համար կամ շատ մարդկանց համար անհասկանալի, անընդունելի, բայց իրենք են։ Հա, կան ոլորտներ, որոնք անմիջապես պետական բանի տակ են, այսինքն բյուջեից են, իսկ ինչ անեն այդ մարդիկ։ Ասма քարոզարշավ ասեցիք, ուզում եմ անդրադառնալ։ Ես ասում եմ, որ դա այդպես է, իրանց մոտ էլ շատ կան ոլորտներ, որոնց մոտ այդ դժգոհությունը շատ խուլ է, բայց ինքը ինչ որ մի օր տրաքելու է։